Ողջույն։ Ողջույն։ Հունիսի 21-ն է, չէ՞։ Այո։ Ժամը։ Ժամը 3-ը։ Էս առաջվա լազերային ֆիզիկան է։ Հիմա ինչ-որ մի մաս աշխատում է, բայց մնացածը ինչա տեղյակ չեմ։ Սենց ամպեր են, էս Գյուրջան փողոցն է, մի րոպե էս բաները տեղը, որ պատկերացնեք, որտեղ ենք։ Երրորդ մասի Գյուրջան փողոցն է։ Մենք այն կողմից եկանք, Գյուրջանով սենց պտտվեցինք ու բարձացանք այս ճանապարհի վրա։ Էս է մեքենան։ Ու սենց կգնանք, դուրս կգանք 6-րդ մասիվ, մի խոսքով որոշել ենք այսօր գնանք Էրեբունի թոխմախ գյոլը։ Սարերը վերջապես ստեղից նորմալ երևաց, ինձ թվում է մի բան հասկացա։ Էս Ադիսն է, կանանչ է։ Ադիսը, ուր է կանանչ։ Կանանչ է սախեր։ Սար է։ Հա։ Հա, դե կամերայի մեջ դժվար։ Դե աչքով երևում է։ Գութանա սարը ըստ երևույթին էս մեկն է։ Եթե սխալ եմ կուղեք։ Հետո սենց հեռավոր սարերի շարքը ու Արալերը։ Ինչ մեծ է ստեղից Արալերը, չէ՞։ Դե սարերը տենց են, ինչքան վերևս բարձանում, այնքան իրանք մեծ են, գոյովանում են։ Այ մեր տունը կարաս կտնես ամենդ։ Կարամ։ Ոնց ես կտնելու չեմ պատկերացնում։ Մի րոպե ես մինչև այդ հիվանդանոցը ցույց տամ։ Ես այդ հիմա կոչվում է Գրիգոր Լուսավորիչ, այն վաղ քաղաքային էր, որ է անել։ Չէ, չէ, ես սխալվեց, սա Զեյթունն է մեր դիմաց։ Զեյթունն է։ Ա, մեր տունը գիտես որ, նա, այսա ես ցույց տամ դունայի, ինձ թվում է էտա։ Բայց ես ինձ հատնա։ Թե էտ չէ։ Պետրանը չի իրում, չէ, չէ, Արմեն, էտ սախ այն կողմի վրա է։ Չէ, չէ, հեսա մեր շենքից է, նայ։ Մի րոպե, մի րոպե, հեսա այան այդ մեր տունը, հեսա ամենածայրինը։ Ես։ Ա, չէ, ճիշտ ես ասում, լավ, լավ։ Ինչ ասում։ Ա, ճիշտ է, ճիշտ է։ Որի վերանն է, վերանն։ Մի խոսքով մենք ստեղից տուն չունենք, չկա մեր տունը։ Այն կողմն էլ քաղաքն է։ Այ կարող է այն մի շենքը լինի, տես այդ ֆիզիկայի հետևը։ Դե լավ է, տնես նոտուս է, կարոտել ես արդեն։ Մարգարիտային թողել ենք տանը, ասենք կարող է տենանք ստեղից, բայց չտեսանք։ Դե գնացինք։ Տեսարանը, չէ՞։ Հա, հա, մի հատ կրկնենք։ Ադիսը, Գութանասարը, Սա Շխտան, հա՞։ Շխտան, անունը մոռացել եմ, այն էլ Արալերը։ Բայց Արարատը այստեղից չի եկել, Արմեն։ Չէ, կարող է Երևան, գիտես, ինձ թվում է ինչ-որ մշուշապատ է ուղղակի։ Արագացն էլ չի Երևան, դու նկատեցիր։ Հա, նա դա ճիշտ է, փաստորեն այստեղ Արագացը պետք է առնես։ Այդքան լավը չի օդը։ Ամպերի վրա խապնվեցի։ Գեղեցիկ ամպերի վախտ լավն է առնում, թափանցիկ է առնում, բայց այսօր դեռ չի։ Ստեղ էլ սենց բուսաբանություն, շշեր, ոնց որ ամենտեղ ցելոֆաններ եւ այլն, ու սենց ծաղիկներ, այդն էլ արդեն հեռախոսով զրուցում է։ Գնացինք, շարժվեցինք, ընդեղ էինք կանգնած, ու սենց գնանք։ Այս ռազմական ակադեմիայի շենքը սկսվեց ամբողջ պատը էլի Փարիսը։ Հա։ Ու այս ճանապարհով մտնելու ենք 6-րդ զանգված։ Այն արջևում այն շենքերը եկեղեցին, այդ 5-րդ զանգվածն է։ Այն է եկեղեցին 5-րդ զանգվածի։ Իսկ մենք սենց գնում ենք 6-րդ։
ես ակադեմիայի Փարիզը, որ պատանը դիչացնի իր ակադեմիան է ցույց տալի։ Խնդրեմ։ Ուհ, տեսնում ես ինչ է դրած։ Զրա մեքենաներով տանկա դրած։ Տանկա էլի, հայերեն զրա մեքենա էր։ Հա։ Որը նորտու։ Եկեղեցի։ Տարիներին ստեղ ինչ-որ յարմարկա էր։ Ես նրիֆլա բանջերի դիտ ակադեմիան չկար այդ ժամանակ։ Այդ տարիներին ոտով էին ֆոտոյից գնում։ Ամբողջ այս տերիտորիան իրանց չէր։ Ռադիոտեխնիկայի մոտից ֆոտով այդ նոր որ եկանք մեքենայով այդ ճանապարհով գնում էին։ Այս էլ Դավիթ բեկ փողոցը։ Ուստեղից 7-րդ զանգվածն է սկսում։ Հեսա գրած է 7-ը։ Բադրամար եմ նկարելու սիրում։ Այդպես Երևանը ճանաչել եմ։ Շատ լավ Երևան, բայց այսօր դες ինչ մարդ է։ Չէ, ուրեմն բանն է, եղանակից է, ճիշտ ասել, արարատը պիտի լիներ։ Գրը շատ թեթև, մեծնել ծայրի փեշերն ամենակ Երևում։ Այն սարի թաղն է, հիմա ստեղից պիտի գնանք աջ։ Մենք Դիմիտրովի վրա ենք կարծեմ, ազատամարտիկների հիմա կոչվումա։ Բենզակալոնկեն, գազը լցակայանը մնացում ընդեղ, ու մենք ես փողոցով շարժվում ենք, ես էլ կպարզենք ինչ փողոցա, չգիտեմ, սենց առանձնատուն, նոր, հին, նոր։ Ես մեկը բաբշի ես, ինչ ձևի ասարկան։ Դեն այն նորմալ ասարկան։ Ստեղ պտի դեպի ձախ գնանք։ Ես ռայոննա բաբշի է, ոնց է հանդուն ես ռայոնին։ Աստված գիտի, ան այդ։ Չգիտես է։ Այդ չվայմեցի ընտլավ էր այդ լվացման կետը պտի կանգնեի։ Բայց հարցնի։ Այս դեմը վերև պետք է գնանք այնտեղը։ Հա, այստեղ ծառերը շատ ածան։ Հա, բարի թեքվենք, ինքամից էլ չհարցնենք։ Ռեստորան։ Արգիշտ են, անայդ։ Ա, լիճը։ Դա երկը լիճը։ Հետաքիր այն կողմից էր է։ Ռեստորան, բար, սրճարան, արգիշցի, ստեղ սենց ուրախ մարդը։ Հատ այդ կանդիցիոները անջատ է, էլը ձենը անում։ Ոնց։ Հա, լավ, բարսը։ Ձևը չգիտա։ Քեզ էլ իմացան կանայից։ Դե լավ, կանգնենք արդեն։ Այն կողմից եկանք, սրանք պաստորեն հասկացակ, ռեստորաններ են։ Այնտեղ դարը ջուր էր, այս մեկն էլ ռեստորան։ Ուզեցանք մտնենք ներսից նկարենք, բայց սաղ փագ է այդ բաներով, շորերով, հետո կփորձեմ, լավ։ Այնտեղ մի հատ շենք է, հայկական դրոշը ֆասադին, ինչ շենք է չգիտեմ, կաշխատենք հետ էլ պարզել իհարկե։ Դե ամպերը պարզ է, ինչ ամպեր են։ Ես ցելևիշկեն, այսինքն ընդեղ նորքն է, այն վերևը, իսկ ես կողմն էլ սարի թաղն է, ու սենց ափը Երևում անդեղ տենում եք։ Սա առաջվա թոխմախ գյոլն է, հիմա կոչվում է պարկ Վարդևար, օժերը Վարդևար, սա Վարդևար է։ Հա՞։ Զբոսայգի Վարդևար։ Զբոսայգի, Կամողակի այգի։ Եվ լիճ։ Հետաքրքիր է, սա բնական լիճ է, Արմեն, թե արեստական։ Չգիտեմ, կպարզենք հայերից։ Բարսպես էլ բոլորը ջահելներն են անցնում, ոչ գիտեն պատմությունը, ոչ էլ։